Մարուկյանի հենց այսօր արված գրառումը, ընթերցեմ տեքստը։ Թույլ չենք տալու, որ ԱԺ-ն Մուամմար ալ-Կադաֆիի անվան խորհրդարանի վերածեք։ Առաջին հայացքից այս տեքստը լրիվ մտնում է այն տրամաբանության մեջ, որ Էդմոն Մարուկյանը փորձում է այս վերջին օրերին անընդհատ իր հանրային ելույթներով ու հարցազրույցներով ներկայացնի, այսինքն որ խորհրդարանում իշխող մեծամասնությունը ինչ որ մի բիրտ, այսպես, չգիտեմ, ինչ որ ռեպրեսիոն մի բան է կիրառում, այնինչ ընդհանրեն Էդմոն Մարուկյանից խնդրել էին դիմակ կրել, ազգային ժողովի նախագահը պահանջել էր դիմակ կրել, բայց ինչն է այստեղ հետաքրքիր, որովհետև այստեղ հետաքրքիր մի բան կա, երեկոյան ԱԺ պատգամավոր, Իմ Քայլը դաշինքի պատգամավոր, կին պատգամավոր Սոնա Ղազարյանը հարցազրույց էր տվել, որտեղ ասել էր, որ պարտադիր չի դիմակ կրել, հենց բժշկական դիմակ կրել, այլ պարետի որոշմամբ կարելի է օգտագործել այլ պարագաներ, բնականաբար նկատի ունենալով շարֆը եւ այլ կտորի բաները։ Իհարկե այդ պարզաբանումը վերջում, որ խոսքը վերաբերվում է շարֆին եւ այլ կտորի հարմարանքներին, դուրս թողած ինչ որ շատ հայտնի կենտրոններից, այսպես ասած, սնվող մի կառույց, այսպես կրտրել էր խոսքը ու ներկայացրել, թե իբր ասել է դիմակ գնելը չափազանց թանկ է, կարելի է կրել ցանկացած պարագա, դա ուղղակի կտրած է կոնտեքստից ընդհանրապես, որովհետեւ բնական է խոսքը գնում էր շարֆի կամ այլ կտորի հարմարանքի մասին։ Այստեղ այդքան էական չի հենց այս կտրելու փաստը, որովհետև սրան արդեն սովորել ենք, էլ սրան անդրադառնալու կարիք ընդհանրապես չկա։ Այստեղ էական է նա, որ հենց այդ նկարի ու այդ գրառման մեկնաբանությունները, որ տեսակ հենց նոր ձեր էկրաններին, Լուսավոր Հայաստան կուսակցության անդամ, ազգային ժողովի падգամավորի թեկնածու, Լուսավոր Հայաստան կուսակցության ցուցակով, Վարդան Առաքելյանը, Սոնա Ղազարյանի կին падգամավորի այդ նկարի տակ ընդամենը մտել ու գրել է կներեք կոպտության համար, բայց եզաբուծարանի տեղնով գիտի վառենք պրծնենք։ Հետագայում Facebook-յան մի ուրիշ օգտատիրոջ չի կարելի այդպես ասել նուրբ ասենք, հակադարձել է, որ ընդունեցի մեղքս դնենք խարույկի վրա ու մեղմայրենք։ Ու այս ամեն ինչը անում է մի կուսակցության անդամ ու մի կուսակցության նախընտրական ցուցակով падգամավորի թեկնածու առաջադրված մարդ, որի ղեկավարը այսօր խոսում է խորհրդարանը Մուամմար ալ-Կադաֆիի անվան խորհրդարան դարձնելուց։ Սա լրիվ տեղավորվում է այն մտքի մեջ, այն տրամաբանության մեջ, որ տեղի է ունենում վերջին մի քանի ամիսներին։ Լուսավոր Հայաստան կուսակցության անդամները վիրավորում են, սադրում են ու հետո դուրս են գալիս ու խոսում են բռնապիտության դեմ, ինչ որ ռեպրեսիաների դեմ ու այս ամենի դեմ։ Ես կարծում եմ, վստահ եմ, որ կին падգամավորի նկատմամբ նման ատելության ամենազզվելի խոսքը, զզվելի էր ուղղակի, այս խոսքը նողկալի է նույնիսկ, դատապարտելի է ու դատապարտելի պիտի լինի առաջինը հենց Լուսավոր Հայաստան կուսակցության ու նրա նախագահ Էդմոն Մարուկյանի կողմից։ Եվ ես գտնում եմ, որ Էդմոն Մարուկյանը հնարավորինս սեղմ ժամկետներում պետք է անդրադառնա այս հարցին, պետք է Վարդան Առաքելյանի նկատմամբ կուսակցական սանկցիա կիրառի, նրան հեռացնելով կուսակցությունից, կամ եթե նույնիսկ չգիտեմ նա կուսակցության անդամ է թե չէ, եթե անդամ չի, ապա գոնե կուսակցության կազմում համապետական խորհրդարանական ընտրություններին մասնակցած մարդ է, պետք է գոնե երաշխիքներ տա հանրությանը, որ նման մարդ այլևս իրենց ազգային ժողովի նախընտրական ցուցակում չի հայտնվի։ Ու ես կարծում եմ դա պետք է արվի հենց այսօր։ Որտեւ կին падգամավորի նկատմամբ այդ վառելու ու այրելու կոչերը հենց դրանք են բնորոշ Մուամմար ալ-Կադաֆիական այդ խորհրդարաններին ու մնացածին։ Որտեւ հերիք է արդեն ինչքան Լուսավոր Հայաստանը գիշերները գնում, այսպես վիրավորում է բոլորին, հայհոյում է բոլորին, հետո գալիս ու զոհի կերպարանք է փորձում ընդունի։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան, կարծում եմ պարոն Վարդանյանի զեկուցող հարց լինելու հետ կապված, եթե մտահոգված եք, կարող եք հանգիստ պաշտպանել այլ երկրների, այլ թվում հարևան երկրների տեխնացուներին զեկուցողների համար, բայց ես այլ թեմայով եմ ուզում խոսել։ Հարգելի քաղաքացիներ, ես ուզում եմ ձեզ պատմել մի աբսուրդի մասին։ Ուրեմն պարոն Մարուկյանը միշտ սիրում է ասել, ես խորհրդարանական երրորդ ուժի ղեկավար ես։ Հիմա տեսեք ինչ է կատարվում։ Խորհրդարանական երրորդ ուժի ղեկավարը, խմբակցության ղեկավարը, այն պայմաններում, որ Հայաստանում օրական մոտ 400 դեպք է գրանցվում կորոնավիրուսի վարակի, այն պայմաններում, որ երեք գրանցվել է 6 մահ, այսօր 4 մահ, այն պայմաններում, երբ որ պարետատուն է, կառավարությունը, բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն լսարան, պետք է իրենց
լսարան ունենալը ծառայեցնեն նրան, որ ռոպագանդեն, որ մարդիկ կրեն դիմակ, որովհետև ապացուցված է, որ դիմակ կրելը էականորեն նվազեցնում է համաճարակի տարածումը, այս մարդը եկել է ազգային ժողովում, կրվում է դիմակ չկրելու իրավունքի համար։ Սա ուղղակի խայտարակություն է, սա անպատասխանատվության գագաթնակետն է։ Ու ես նույնիսկ ստես լավ չի։ Ես նաև սպասում եմ, որ վաղը պարոն Մարուքյանը գնալու է ասուլիստ, ասելու է, այ դիմակ չկրելը օգտագործում են, որպեսզի լրացնեն ընդդիմությանը։ Էդմոն Մարուքյանը համաճարակից հետո հիշվելու է որպես դիմակ չկրելու համար պայքարող անձ։ Սիրելի գործընկերներ, լսվում է, հա, ես երբ որ խոսում եմ։ Ինչի համար եմ հարցնում։ Ուրեմն կարելի է գալ դիմակով, նաև այստեղ կանգնել եւ դիմակով խոսել, եւ դրանից որևէ բան չի փոխվում։ Սա եկեք արձանագրենք, հա, դրա համար ես խնդրում եմ նաև մեր գործընկերներին, ովքեր կրում են դիմակը, բայց հետո գալիս են այստեղ, շարունակել դիմակ կրել։ Եվ արդեն ասվեց դրա մասին, ինչու է դա կարևոր, որովհետեւ քաղաքացիները մեզ հետևում են։ Շաբաթների ընթացքում սոցիալական ցանցերում, ասենք ռադիոյում, զանգերով քաղաքացիները զանգում են, ասում են, ինչու մենք պետք է դիմակ կրենք, եթե падգամավորները այդ պահանջը չեն կատարում։ Եվ գիտեք, ես զարմանում եմ, որ այստեղ խոսակցություն է գնում, թե արդյոք ազգային ժողովի նախագահը, չգիտեմ, իրավունք ունի պատժել դրա համար, թե չէ։ Ես զարմանում եմ, որ այդ հարցը ընդհանրապես դրվում է։ Այսինքն այն մարդը, ով ընտրվել է Հայաստանի ազգային ժողովի падգամավոր, պիտի ուղղակի այնքան գիտակցություն ունենա, որ իմանա, որ իրեն հետևում են եւ մարդիկ տեսնելու են, նկատելու են։ Եվ դա արդեն բավական հիմք է, որ եթե բոլորը կրում են, ուրեմն դու էլ պետք է կրես։ Ես զարմանում եմ, որ ընդհանրապես դրա մասին խոսելու կարիք կա եւ ես ուզում եմ ուղղակի բոլորին կոչ անեմ, որ գիտեք, սա ըստ էության պատերազմական իրավիճակ է։ Այո, մեր ճշնամին ոչ թե կոնկրետ ինչ-որ երկիր է կամ պետություն է կամ ահաբեկչական խումբ է, այլ այդ ուրեմն համաճարակն է, համավարակն է, վիրուսն է, ոնց ուզում եք ասեք։ Եվ այն թե ինչպես են մարդիկ այսօր իրենց պահում Հայաստանում, հա, այդ թվում քաղաքական մարմիններում, նույն բանը լինելու է, եթե պատերազմ լինի։ Նույն տեսնելու ենք այն մարդիկ, ովքեր այսօր ինչ-որ գործունեություն են ծավալում, պատերազմի դեպքում նույն գործունեություն են ծավալում։ Դրա համար ես բոլորին առաջարկում եմ եւս մեկ անգամ հիշենք ինչ է այսօր կատարվում երկրում եւ աշխատենք գոնե այս կարճ ժամանակահատվածը լինենք միասնական, իրար հանդեպ հանդուրժող եւ կառուցողական։ Ընդհանրապես սա էր իմ ասածը, շնորհակալություն։ Պարոն Ռուբինյան, ինձ թվում է մի քիչ սխալ է կանխագուշակել, ոչ թե ներկայացվելու է, որ դիմակ չկրելու համար պատասխանատվության ենթարկելով են պայքարում, այլ երևի ասելու են, որ դիմակ են ստիպում կրել, որ մեր ձայնը լսելի չլինի, ավելի շուտ երևի տենց։ Հիմա իրականում ես մի հատ բան եմ ուզում հասկանամ, որտեղ է այն շեմը ազգային ժողովում եւ արդյոք կա այդ շեմը, որից ցածր ելույթի առումով, այսինքն անպատասխանատվության այն շեմը, որը չի կարող դրսևորել։ Ասենք, եթե падգամավոր է մարդ, ով որ ընդունում է օրենքներ, հիշեցնեմ, էլի։ Ով որ ասում է ես իրավունքի մագիստրոս եմ։ Ասում է սահմանադրությամբ կա սահմանափակում ազգային ժողովի գործունեությունը արտակարգության պայմաններում, որ չի կարող սահմանափակվել։ Լավ, եթե սահմանադրության մեջ տենց բան առհասարակ չկա գրած, մոտիկ, հələ մի կողմ դնենք, որ սխալ է մեկնաբանում, ուղղակի չկա, գոյություն չունի։ Պետք է դա ֆիքսվի, թե չէ։ Խնդրում եմ, մի հատ հոդված կնշեք, թե դուք չեք կարդում հայտարարություն անելուց առաջ։ Լավ, ոնց է կարելի, elə ոչ իրավաբանը, որ վկայակոչի ինչ որ բան սխալվի, հասկացանք։ Սահմանադրության մեջ ոչ միտեղ տենց բան գրած չի, իսկ մոտավորապես այն ինչ որ ասվում է, ես ուղղակի ներկայացնեմ, որպեսզի մեր քաղաքացիները հասկանան։ Ուրեմն, այսօր Պարետի 92 մայիսի 25-ի որոշմամբ առաջին մասի 6-րդ կետով նախատեսված է դիմակ կրելու պարտականությունը։ Այսինքն օրենքով դա բանով, նորմատիվ ակտով ֆիքսված է։ Օրենքով վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով, որը մենք ընդունեցինք, նշված է, որ դա չանելու համար նախատեսված է պատասխանատվություն։ Այսինքն դա պատժելի արարք է։ Եվ այս պայմաններում վիճարկվում է, որ ազգային ժողովի նախագահը կարող է օրինական պահանջ հնչեցնել դիմակ կրելու համար։ Էլ օրինականը պոզով պոչով է լինում, եթե օրենքով նախատեսված է պատասխանատվություն դա չանելու համար։ Եվ վերջինը ավարտում եմ։ Արտակարգ դրության
իրավական ռեժիմի մասին օրենքի 7-րդ հոդվածի 3-րդ մասով նախատեսված է, որ արտակարգության պայմաններում ազգային ժողովի բնականon գործունեությունը չի կարող խաթարվել։ Եթե այստեղ դիմակ կրել է ըստ ինչ որ մեկի ազգային ժողովի բնականon գործունեությունը խաթարում է, ես ցավում եմ նման իրավական նորմերի մեկնաբանության ունակություններ ունեցող մարդու համար, ինչ ասեմ։